Գերմանիայի պաշտպանության նախարարությունն առաջարկել է պատժամիջոցներ սահմանել ՌԴ նախագահ Պուտինի եւ նրա շրջապատի նկատմամբ։ Երևանթայմս.com-ը գրում է. Գերմանիայի պաշտպանության նախարար Քրիստին Լամբրեխտը կողմ է արտահայտվել Ուկրաինայում հակամարտության սրման դեպքում Ռուսաստանի բարձրագույն ղեկավարության դեմ պատժամիջոցներ կիրառելուն։ Այս հայտարարությունը նա արել է Լիտվա իր այցից առաջ, հաղորդում է 10-ը։ Այս պահին մենք պետք է նպատակ դնենք Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ նրա շրջապատի նկատմամբ պատժամիջոցները, ասել է նախարարը, ում կարծիքով ագրեսիայի համար պատասխանատու անձինք պետք է զգան հակամարտության սրման հետևանքները։ Մենք պետք է օգտագործենք մեր ունեցած միջոցների ամբողջ շրջանակը, հավելել է Լամբրեխտը, պատասխանելով հյուսիսային հոսքերկու նախագծի դադարեցման հնարավորության մասին հարցին։ Ես մեծ մտահոգությամբ եմ հետևում, թե ինչ է կատարվում այնտեղ։ Ես շատ լավ հասկանում եմ ուկրաինացիների մտավախությունները։ Հետևաբար Կիրակի իմ առաջին այցն եմ կատարում Լիտվա, որտեղ այցելել եմ ՆԱՏՕ-ի արագարձագանքման ուժեր եւ կհասկանամ, ինչպես են զինվորները տեսնում իրավիճակը, ասել է Քրիստին Լամբրեխտը։